Չէ, ես հիմա պիտի ասեմ հետևյալը, բոլոր ավականիները թող լսեն։ Գրությունները երբ որ գալիս են, գրությունները, եթե կապվում եմ ես ավականո անդամի հետ, խոսում եմ, որ այսպիսի գրություն է, լրացուցիչ ձեզ կպատասխանենք, եթե հավերյալ ինչ-որ տվյալներ է պետք, հանդիպումներ եմ կազմակերպում, չկա այդպիսի բան, որ պատասխանը գնա, ես ավականո հետ չխոսեմ, այդ վերահսկողության մասով, որ ասեմ, եթե տվյալը կա կամ չկա, ճշտել, խոսել, ներկայացնել, չկա նման բան, թող որևէ մեկը ասի։ Դա, այսինքն դուք բնականաբար ուղղորդում եք այդ գրությունը, ուղարկում եք, ես ոնց հասկանում, պարոն Սեդոյանենց, պարոն Սեդոյան, համեցեք, ես հետարքիր հարցա, որովհետև ես չգիտեմ իրոք որտեղ արձանը, որ դուք ասցի գիտեք, վերջում պետք է ասեք, ինձ հետարքիր է որտեղ Լենինը և մասնավորապես բանվորի արձանը։ Շնորհակալություն հարցի համար։ Պարոն Մարության, ուղղակի նախ կուզենամ շնորհակալություն հայտնել տիկին Վարդանյանին, որտեղ իրոք քննարկումները, որը որ իրականացումը ոնց ներկայացրեց, այո, մենք մանրամասն քննարկում ենք ունեցել, բայց գործառույթի բերումով, որի հետ կապված մենք որոշակի առաջարկություն եւ ձեզ էինք ներկայացրել, պարոն քաղաքապետ, ես երբևիցե բաժնի գործառույթով չեմ առնչվել տվյալ արձանների տեղափոխման եւ պահպանման մասին որևէ տեղեկատվության եւ հետեւաբար ինձանից կարծում եմ ոչինչ չէր պահանջում, այլ ասել զուտ իրականությունը, որին որ բաժինը այս պահին տիրապետում է։ Այսքանը։ Ես այսքան չգիտեք որտեղ։ Այո, իհարկե չգիտեմ, միանշանակ ես սպարտությունը ասել եք։ Ներդրություն եմ խնդրում, մենք իհարկե այս ամենը փորձում ենք համել օրվա ավարտան, մի քիչ թեթև հումորային ժանրի վերածել, բայց մենք լուրջ խնդիր ունենք։ Դա քաղաքի համայնքային գույք է։ Դե համենայն դեպս, եթե մենք չգիտենք որտեղ է, մենք առնվազն պետք է իմանանք է։ Պարոն Անտոնյան, համայնքային, ես պարոն Անտոնյան, ձեր հարցը պարզ է, հանգիստ նստեք։ Ուղղակի ես ասեմ, չէ, պարոն Սեդյան, դուք էլ նստեք, պարզ է, որ դուք կարաք չիմանաք, պարզ է, որ տիկին Վարդանյանը կարողա չիմանա։ Ես վստահ գիտեմ մի մարդ, այդ որը այդ հարցերի պատասխանը միշտ ունի, դա պարոն Արեաննա։ Եթե ուզում եք, եթե ուզում եք 50 տարին անց հարցի պատասխան, այդ պարոն Արեաննա, չոտկի տեղով բանով, ոնց են դեմոնտաժը, գլուխը ուր են տարե, ոտքերը ուր են տարե, ձերքերը ուր են տարե, այն արանքի մասը, մի խոսքով։ Պարոն Մարության, համեցեք, մի դասական պատասխան կասեմ, դիմեք գրավոր, ձեր հարցին գրավոր պատասխան։ Ինչն է ձեզ հետաքրքրում։ Բայց իսկապես առանց կատակի, մինչ հեղափոխությունը, Լենինի արձանը և գլուխը Աբովյան երկուսի Բաքու էր, Առնո Բաբաջանյան պատկերասրահի Բաքու։ Պատվանդանի քարերը տեղափոխվել էին, Երևանի քաղաքապետարանն ուներ Արարատյան փողոցի վրա, դա Զբորնի պունկտից մի քիչ վերև, Ձախակողմյան հատվածում շին բարեկարգման տարածքն էր պահեստային, որ հետագայում մասնավորեցվել է, Լենինի պատվանդանի քարերը տեղափոխվել էին այդտեղ։ Հիմա մասնավորությունից հետո ինչ վիճակում են այդ քարերը, չեմ կարող ասել, որոշակի հատվածի քարեր Մասիսի փողոցի վրա Երկաղլույսի բակային հատվածում, դրանք առանձին մի փոքր կտոր։ Ինչ մնում է բանվորի արձանին, բանվորի արձանը այդպիսի պատվանդան չուներ, բարձր, նա փոքր պաստամենտի վրա, մետաղով բարձացող բարձր արձան էր։ Անկեղծ ասած, խորը հարգանք ունենալով բանվորի հանդեպ, բանվորի տեղը չգիտեմ։ Եթե թույլ կտաք։ Եթե թույլ կտաք։ Բայց բանվորի տեղը գիտի տվյալ վարչական շրջանի, այն շենքայից վարչական շրջանի ղեկավարը։ Շնորհակալություն, բանվորի արձանը գտնվում է Շենգավիթ վարչական շրջանում, մասնավոր տեսվարողի տարածքում, պահպանվում, թե ինչ վիճակում է գտնվում, հա, ոնց է իրազգում, չեմ կարող ասել, թե ինչ կարգավիճակում այս պահի դրությամբ, ինքս չեմ տեսել, պարզապես նման հարց եւս առաջացել է, թե որտեղ է տեղափոխվել, ինձ պատասխանեցին, մի մոտ 7-8 ամիս առաջ եմ հարցրել, որ գտնվում է
այդ վայրում տեղափոխել, բան, եթե ինչ որ խնդիր կլինի, պատրաստ ենք աջակցենք։ Համենայնդեպս գիտենք, որ չի կորել, չեն ջարդել, չեն կոտրել, միգուցե կոտրված մասը լինի պահպանման վայրը եւ այլն, խնդիրներ առաջացած լինի, բայց կարևորը գիտենք, որ այն չի կորել։ Պարոն քաղաքապետ, ինչպես տեսնում եք, եւ Լենինի տեղը գիտենք, եւ Պանվորի տեղը գիտենք, ես կխնդրեմ պարոն Արեանին ինձ աջակցի գտնելու այդ մասունքները պատվանդանի, իրոք հետո կասեմ ինչ գաղափարի, ինչի համար, ձեզ էլ կխնդրեմ վարչական շրջանի ղեկավարին գտնել Պանվորին, եւ այս պատասխանը այս նիմնամակ ունեցավ իր արդյունավետ պատասխանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան։ Հաջորդ անգամ հարցերը բարձրաձայն եմ այսպես հարցումներ անելու։ Շնորհակալություն, եւ Իսպիրան Արտուր, իմ քայլի խմբակցություն, կարծես թե պարոն Իսպիրանը այստեղ չի։ Տիկին Մկրչյան ջան, ես ձեր անուն ազգանունը կարդացել եմ, բայց դուք այստեղ չեք, հիմա ուզում եք հարցնել, թե ոչ, թե վերադարձել եք ուրիշի հարցերը լսեք։ Չէ, չէ, ես այդ հարցը գրավոր կձևակերպեմ։ Հա, շատ լավ, շատ շնորհակալ եմ Տիկին Մկրչյան ջան։ Իսպիրան Արթուրը այստեղ չի, Սերգեյ Ապրեսյան, բայց հետո ջնջած է, հա, հանել եք, շնորհակալ եմ։ Հա, եւ Մեսրոպ Պապիկյան, պարոն Պապիկյան, համեցեք։